Մարդկության պատմության ընթացքում շատ են եղել դեպքեր, երբ դիվանագիտական հնարքներին կամ գործընթացներին տրվել են անուններ. Մաքոքային դիվանագիտություն, սպորտային դիվանագիտություն եւ այլն. Հայաստանի Հանրապետության այսօրվա կառավարիչների վարած դիվանագիտությունը այս համատեքստում կարելի է անվանել չարչիական դիվանագիտություն եզրույթով. Ցավոք, վաճառքի են հանված մեր ազգային եւ պետական շահերը, որոնց դիմաց հիմնական բանակցողը ցանկանում է ստանալ բացառապես մեկ բան. Սեփական իշխանության պահպանման երաշխիքներ, իսկ հիմա ավելի մանրամասն ըստ ուղղությունների. Հաշվետու ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնությունը դաշնակցային համագործակցության հռչակագիր է կնքել Ադրբեջանի հետ, որինչի հետևել որևէ արձագանք հայկական կողմից. Ամբովադակ աշխատանքի, իրականում դրա բացակայության պատճառով աշխատանքից չի ազատվել Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպան. Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերություններում հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է իրապես աննախադեպ իրադարձություն։ Ռուսաստանի Դաշնությունը պաշտոնական բողոքի նոտա է հղել Հայաստանին։ Հիշեցնեմ, որ նոտայի առիթ է հանդիսացել մի մարգինալ հասարակակաղակական միավորի տարածած հայտարարություն, որի կշիռը բացարձակ համեմատելի չէ արձագանքի հետ, ինչից կարող ենք եզրակացնել, որ նշյալ հայտարարությունը պարզապես առիթ է եղել ռազմավարական դաշնակցի կողմից բողոքի նոտայի համար։ Եվ այս փաստը նկարագրում է ոչ թե տվյալ առանձին դեպքը, այլ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները այս պահին ամբողջությամբ։ Չարչիական դիվանագիտության եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հստակ ուղենիշների բացակայության պատճառով Հայաստանը չի կարողացել պահպանել Ռուսաստանի Դաշնության կողմից բանակցային սեղանին բերված Արցախի ներքակարգավիճակի պահպանման եւ հետագայում ինքնորոշման իրավունքի իրացման հնարավորության առաջարկը։ Նշեմ, որ երկու, եթե ոչ իրարամերժ, ապա առնվազն սկզբունքային տարբերություն ունեցող բանակցային օրակարգերին միաժամանակ հավանություն տալու հետևանքով այս պահին Արցախի կարգավիճակի հարցը չկա բանակցային սեղանին։ Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների նկարագրությունում բացակայում է 907-րդ բանաձևի վերակիրառմանն ուղղված աշխատանքների հիշատակումը, ինչից կարող ենք ենթադրել, որ Հայաստանի կառավարիչները որևէ աշխատանք չեն տանում Ամերիկայի կողմից Ադրբեջանին տրվող ռազմական օգնությունը դադարեցնելու համար։ Հայաստանի եւ Եվրոպական միության հարաբերությունների համատեքստում այս տարի նույնպես չի սկսվել վիզաների ազատականացման վերաբերյալ երկխոսությունը։ Նշեմ, որ այն նախատեսված էր դեռևս 2017 թվականին կնքված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրով, սակայն մինչ օրս այդ ուղղությամբ շոշափելի արդյունքներ չկան։ Անհասկանալի է նաև ԵՄ կողմից Հայաստանին տրամադրվող 2.6 միլիարդ դոլարի ճակատագիրը, որը որպես կայացած փաստ Հայաստանի կառավարիչները գովազդում էին անգամ անջատված հարթուկների միջոցով։ Նշեմ, որ ներկայացված կատարողականի մեջ ներառված թվերը իրար գումարելիս ստացվում է շուրջ 300 միլիոն դոլարի ծրագրեր ընդամենը։ Արձանագրենք նաև, որ հաշվետու տարվա դեկտեմբերի 17-ին Բուխարեստում վերականգնվող էներգետիկայի ոլորտում ռազմավարական համագործակցության վերաբերյալ Ադրբեջանի հետ համաձայնագրի ստորագրման արարողության ժամանակ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը նշել էր, որ Ադրբեջանը Եվրոպայի վստահելի գործընկերն է։ Ավելորդ է նշել, թե ինչպես կարելի էր օգտագործել այս համաձայնագրի ստորագրման նախապատրաստական փուլը մեր երկրի արտաքին քաղաքականության առաջնահերթությունների իրացման համար։ Իսկ դե ստորագրման ժամանակ Եվրոպաշտոնիայի կողմից արած հայտարարությունները բնորոշում են մեր երկրի արտաքին քաղաքականության սնանկությունը։ Չինաստանի ժողովրդական հանրապետության հետ հարաբերությունների նկարագրությունը պարունակում է բացառապես առևտրաշրջանառության թվային ցուցանիշներ։ Զարմանալի է, որ բացակայում է մեկ գոտի մեկ ճանապարհ նախագծում Հայաստանի ներգրավման ուղղությամբ աշխատանքների հիշատակում։ Նշենք, որ հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման մասին հիշատակում կատարողականի մեջ առհասարակ չկա, չնայած որ կառավարության ծրագրում այն նշված էր որպես առաջնահերթություն։ Հիշեցնեմ նաեւ, որ հաշվետու տարվա դեկտեմբերի 9-ին ցեղասպանությունների կանխարգելման եւ դատապարտման օրը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը չի տարածել հայտարարություն, ապա հետին թվով տեղադրել է կայքում մի տեքստ, որի բովանդակությունը հայոց ցեղասպանության ճանաչման տեսանկյունից ուղղակի խայտարակություն էր։ Ես չեմ անդրադառնա հայ-թուրքական հարաբերությունները նկարագրող հատվածին, որովհետև այն ինչ զեկույցում ներկայացվում է որպես առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորման գործընթաց, իրականում թուրք-ադրբեջանական բոլոր նախապայմանների փաստացի կատարման ճանապարհային քարտ է։ Ժամանակի սղության պատճառով չեմ անդրադառնա նաև մեր մյուս միջազգային գործընկերների հետ հարաբերություններում կորսված հնարավորությունների եւ կոպտագույն սխալների։ Իսկ հապշ շրջանակներում Հայաստանի Հանրապետության գործունեությունը կանդրադառնամ առաջարկների մասում։
Ստիպված եմ ևս մեկ անգամ մեր քաղաքացիների ուշադրությունը հրավիրել կառավարության ծրագրում Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը հայտնի սկզբունքների եւ տարերի հիման վրա, սա մեջմերում էր կարգավորելու խոստմանը։ Այն նույն սկզբունքների, որոնցով ըստ ամբիոնից Նիկոլ Փաշինյանի հայտարարության, Հայաստանը Լեռնային Ղարաբաղը ճանաչել է Ադրբեջանի մաս։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը 2021 թվականի իր կառավարության ծրագրով, մինչ այդ իր նախընտրական ծրագրով, իսկ մինչ այդ իր նախորդ կառավարության ծրագրով խոստանում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծել Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում հայտնվելու տրամաբանությամբ։ Եթե հիմնարար սկզբունքները այդքան վատն էին, ապա ինչու են տեղ գտել Նիկոլ Փաշինյանի բոլոր նախընտրական եւ կառավարության ծրագրերում։ Նշեմ, որ այսօրվա բանակցային օրակարգը կիլոմետրերով հեռու է Փաշինյանի ստացած բանակցային ժառանգությունից եւ որևէ կերպ չի արտացոլում իր իսկ նախընտրական եւ հետընտրական խոստումները։ Անհասկանալի է նաեւ կառավարության ծրագրում Ադրբեջանին ենթադրաբար անհետ կորած համարվող ադրբեջանցիների 35 ոսկորի եւ մարմինների գտնվելու հնարավոր վայրերի 3 քարտեզ փոխանցելու արձանագրումը։ Հայաստանի Հանրապետությունը նման պարտավորություն որևէ միջազգային պայմանագրով չի ստանձնել։ Նման հիշատակում կառավարության ծրագրում չկա, իսկ ինքնին այդ փաստի արձանագրումը հղի է բազմաթիվ վտանգավոր հետևանքներով մեր երկրի համար։ Այս փաստի հիշատակումը կառավարության ծրագրի կատարողականում ագրեսորին ծառայամտաբար սիրաշահելու հերթական փորձն է։ Նույնը ինչ զոհը փորձի սեթևեթել բռնաբարողի հետ։ Չնայած այս բոլոր խայտառակ սխալներին, Հայաստանի համար դեռ կան որոշ հնարավորություններ մասնակի շտկելու իրավիճակ։ Հայաստանի Հանրապետությունը պիտի բացառի ցանկացած բանակցային ձևաչափ եւ բովանդակություն, որով հայ-ադրբեջանական հարաբերությունները տարանջատվում են Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացից։ Ընդ որում նշենք, որ դա բանակցային օրակարգում հայտնվել է Ադրբեջանի ճնշմամբ։ Ադրբեջանը բազմիցս հայտարարել է, որ Ստեփանակերտի հետ բանակցելու է բացառապես այսպես կոչված ինտեգրացիայի օրակարգով, ուստի նման բանակցությունը անընդունելի է հայկական կողմերի համար։ Արցախի Ադրբեջանի կազմում չհայտնվելը պիտի հայկական բանակցային կողմի կարմիր գիծը լինի։ Այս ֆնդումները պետք է հստակ սահմանվեն օրենսդրի կողմից որպես բանակցային օրակարգ։ Հայաստանի Հանրապետությունը պիտի առաջարկի համանախագահ երկրներին, որպես իվերջիններս համատեղ կամ սեպարատ վերահաստատեն իրենց դիրքորոշումը ԵԱՀԿ Մինսկի խմբի բանակցային ժառանգության առանցքային կետերի, մասնավորապես հիմնարար սկզբունքների վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ Հայաստանի եւ ԵՄ-ի միջև կնքված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրով հիմնարար սկզբունքները նշվում են որպես Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միակ օրակարգ։ Ուստի հաշվի առնելով դրա վավերացումը ԵՄ-ի անդամ բոլոր երկրների խորհրդարանների կողմից, ինչպես նաեւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարների հայտարարությունները ու ԵԱՀԿ անդամ երկրների ԱԳ-ի նախարարների հայտարարությունները, դրա համար առկա է եւ իրավական եւ քաղաքական բավարար բազա։ Պաշտոնական Երևանը պետք է հրաժարվի Արցախի ապաշրջապակման հարցում կրավորական կեցվածքից։ Դաթարի պաշտոնական խոսույթի մակարդակում մեղավորներ փնտրելու քաղաքականությունը։ Ստեղծված իրավիճակի մեղավորն է Ադրբեջանը, իսկ հայկական կողմերը պիտի կարողանան ամբողջապես բանեցնել այս հարցում առկա երկու հիմնական գործիքները՝ նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւ արդարադատության միջազգային դատարանի որոշումը։ Հայաստանը պիտի ակտիվացնի ջանքերը հայ ռազմագերիների վերադարձի համար։ Ընդ որում, միջազգային հարցակներում մեր պաշտոնական խոսույթը կառուցելով ոչ թե 33 հոգու իբր պաշտոնական թվի, այլ 198 անհետ կորածների տրամաբանության վրա։ Պաշտոնական Երևանը պետք է հրատապ կերպով վերսկսի բանակցությունները ՀԱՊԿ-ի հետ փոխօգնության փաթեթի տրամադրման հարցում։ Այսօրվա կառավարիչների ներկայացրած փաստարկը, որով մերժվել է սպառազինության տրամադրում եւ խաղապահ առաքելության տեղակայում պարունակող փոխօգնության փաթեթը, անհամադրելի է դրա հետևանքով առաջացող ռիսկերի հետ։ Հայաստանի Հանրապետությունը պետք է փորձեր կատարի վերակենդանացնելու սահմանային միջադեպերի վերահսկման մեխանիզմների ներդրման վերաբերյալ Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի դեռ 2016-ի պայմանավորվածությունները, որոնք մսխվեցին 18-ից 20 թվականների դիվանագիտական ձախողումների արդյունքում։ Արտաքին քաղաքականության նման ճակատագրական սխալներ գրանցած հիմնական բանակցողը չի կարող շարունակել իր պաշտոնավարում։ Դուք արդեն իսկ անդառնալի վնաս եք հասցրել բանակցային գործընթացին ամենօրյա աղետաբեր գործունեությամբ, որի գագաթնակետը եղավ Պրաղայի հայտարարությունը, որով բանակցային գործընթացի մաս դարձավ Ալմատայի հռչակագիրը, որը միջազգային իրավունքի տեսանկյունից որևէ առնչություն չի կարող ունենալ այդ ժամանակ արդեն իսկ անկախության հանրաքվե իրականացրած Արցախի հետ։ Վերջապես հասկացեք,
որ միակ փաստաթուղթը, որի տակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ուզում են տեսնել Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը, հրաժարականի դիմումն է։